Ընդամենը մի քանի ժամում նավթի գինը միջազգային շուկայում աճել է շուրջ 13%-ով Լոնդոնի բորսայում Brent տեսակի նավթի 1 բարելի դիմաց այսօր 70 դոլար են վճարում։ Բարելիքի գնի կտրուկ աճը արձանագրվել է Սաուդյան Արաբիայի խոշորագույն նավթահորերից մեկի եւ նավթավերամշակման գործարանի դեմ անցած շաբաթավերջին իրականացված հարձակումներից հետո, որոնց պատասխանատվությունը ստանձնել են Եմենում գործող Շիա զինյալները։ Հութիները մասնավորապես 1 տասնյակ օթաչու հարվածային թրչող սարքերի կիրառմամբ թիրախավորել են աշխարհի խոշորագույն նավթավերամշակող գործարաններից մեկը, որը պատկանում է պետական Արամքո ընկերությանը։ Աբգայիքում գտնվող այս գործարանում է մշակվում Պարսից ծոցից արդյունահանվող արաբական նավթի մեծ մասը։ Հարձակումների հետևանքով Սաուդյան Արաբիան, որը համարվում է աշխարհում նավթի ամենախոշոր մատակարարողներից մեկը, արդյունահանման օրական ծավալները նվազեցրել է 50%-ով կամ շուրջ 6 միլիոն բարելով, սա կազմում է նավթի միջազգային առաջարկի մոտ 5%-ը։ Reuters լրատվական գործակալության աղբյուրները նշում են, որ նավթի արդյունահանման ողջ գործընթացը վերականգնել է կտևի շաբաթներ, իսկ մի մասը առաջիկա օրերին։ Տեղի ունեցածի մասին թագավորությունից մանրամասներ չեն հայտնում, հիմնականում կրկնում են, որ հարձակումների հետևանքով զոհեր չկան։ Ամերիկյան շուկայում նավթամթերքի հնարավոր պակասորդից խուսափելու համար Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, թե կարող է թույլատրել վառելիքի ռազմավարական պաշարների օգտագործում։ Այս մասին Թրամփը գրել է Թվիտերում, մեկնաբանելով Սաուդյան Արաբիայի նավթային ենթակառույցների դեմ հարձակումը։ Սպիտակ տան ղեկավարը նշել է, թե Վաշինգտոնում տեղյակ են, ովքեր են հարձակման իրական մեղավորները, սակայն Միացյալ Նահանգները կոնկրետ գործողությունների կդիմի միայն այն բանից հետո, երբ Սաուդյան Արաբիայի իշխանությունները հրապարակեն հարձակումների հետաքննության նախնական արդյունքները։ Նախորդին Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Փոմպեոն համոզմունք էր հայտնել, որ հարձակման թիկունքում Իրանի իշխանություններն են։ Պոմպեոյի խոսքերով Թեհրանը աննախադեպ հարված է հասցրել նավթի միջազգային մատակարարումներին։ Իրանի իշխանությունները միջդեռ կտրականապես հերքում են բոլոր մեղադրանքները։ Այդ երկրի արտգործնախարարը, արձագանքելով ամերիկացի պաշտոնակցի հայտարարությանը Թվիտերում, առավելագույն ճնշման հանձնարարականը ձախողելով պետքարտուղար Պոմպեոն այժմ էլ անցել է առավելագույն ստին։ Միացյալ Նահանգներն ու նրա հաճախորդները Եմենում հրահրել են պատրանք ունենալով, թե սպառազինության առավելությունը կարող է հաղթանակ ապահովել իրենց։ Միջազգային փորձագետներից շատերը նույնպես համոզված չեն այդ հարձակումներում Իրանի մասնակցության հարցում, նկատելով, որ Եմենի հութիները սկսել են ավելի ու ավելի առաջադեմ ռազմական տեխնիկա կիրառել իդեմս այդ անօթաչու սարքերի։ Սակայն ինչպես, որտեղից են հարձակվել այդ թռչող սարքերը, այս հարցի պատասխանը դեռևս հստակ չէ։ ՄԱԿ-ի հետաքննչական կառույցներում ավելի վաղ հայտարարել էին, որ հութիները նոր անօթաչու թռչող սարքեր են ձեռք բերել, որոնք ունակ են հարվածել Թիրախին մինչև 1500 կիլոմետր հեռավորության վրա։ Wall Street Journal թերթի տվյալներով փորձագետները փորձում են պարզել, թե արդյոք կարող էին նավթային օբյեկտների վրա հարձակվել հյուսիսից, այսինքն Իրանից կամ Իրաքից, որտեղ նույնպես Թեհրանը դաշնակիցներ ուներ, եւ արդյոք կիրառվել են դրոններ, այլ ոչ թե թևավոր հրթիռներ։ Իրաքի վարչապետ Ադել Աբդուլ Մահդին նախորդին հերքել է խոսակցությունները, որոնց համաձայն հարձակումը կարող էր իրականացվել իր երկրից։ Իրաքցի Պաշտոնյան հայտարարել է, որ կառավարությունը վճռական է բոլոր նրանց նկատմամբ, ովքեր կփորձեն Իրաքից հարձակում իրականացնել հարևան երկրների վրա։ Եմենում 2014 թվականին բռնկված ռազմական գործողությունները Միացյալ Նահանգների, Սաուդյան Արաբիայի աջակցությունը վայելող կառավարամետ ուժերի եւ Իրանամետ Հութի զինյալների միջև շարունակվում են մինչ օրս։ Այդ պատերազմի ընթացքում սպանվել է մոտ 10,000 խաղաղ բնակիչ, այդ թվում մոտ 2,400 երեխա։ ՄԱԿ-ը պնդում է, որ Եմենի պատերազմի բոլոր կողմերը ամենայն հավանականությամբ պատերազմական հանցագործություններ են իրականացրել։